Աշխարհում կան 190-ից ավել երկրներ։ Մենք մեր տնտեսական զարգացման տեմպերով առաջի տասնյակում ենք եղել։ Իսկ իմ երկրորդ նախագահության այդ ժամանակահատվածում հինգյակի մեջ։ Հիմա ում հետ ուզում ես համեմատի։ Մենք առաջատարներից ենք եղել մեր տնտեսական զարգացման տեմպերով։ Ավելին ասեմ, այն ժամանակ եղավ ռուսական տնտեսության դեֆոլտը 98 թվականին, որը ազդեց բոլոր Ռուսաստանի հետ լայն կապեր ունեցող երկրների համար, նախկին Սովետական Միության կամ ԱՊՀ-ի երկրների վրա, բոլորի վրա ազդեց։ Ամենից քիչը ազդեց մեր վրա, մենք հաղթահարեցինք բավական հեշտությամբ։ Բայց քայլեր ենք ձեռնարկել։ Հիմա թող իրենք ասեն, թե իրենք աշխարհում որ երրորդն են։ Եվ ի դեպ Համաշխարհային բանկը մեզ որակել է եւ հատուկ մի մեծ վերլուծություն են արել, գիրք են հրապարակել եւ որակել են որպես Կովկասյան վագր։ Այո։ Զարգացման տեմպերով։